Բահրեինու արաբական միացյալ էմիրությունները երեք Վաշինգտոնում պատմական համաձայնագիր են ստորագրել Իսրայելի հետ դիվանագիտական հարաբերություններ հաստատելու մասին։ Համաձայնությունը ձեռք էր բերվել շաբաթներ առաջ միացյալ նահանգների միջամտությամբ, ստորագրման հանդիսավոր արարողությունն էլ տեղի էր ունեցել Սպիտակ տանը Դոնալդ Թրամփի ներկայությամբ։ «Մենք այստեղ ենք փոխելու պատմության ընթացքը», հայտարարեց միացյալ նահանգների առաջնորդը պնդելով. «Մերձավոր արևելյան երեք երկրներն այլևս ընկերներ են և պատրաստ են աշխատել միմյանց հետ. Նրանք հակամարտության փոխարեն նախապատվություն են տալիս համագործակցությանը, թշնամության փոխարեն ընկերությանը, իսկ աղքատության փոխարեն բարեկամությանը. Նրանք ընտրում են ապագան, որտեղ արաբները, հրեաները, մահմեդականները և քրիստոնյաները կարող են միմյանց հետ ապրել, միասին աղոթել և երազել կողք կողքի ներդաշնակության և խաղաղության մեջ», ասաց Թրամփը։ Տասնամյակներ շարունակ արաբական աշխարհը դիվանագիտական հարաբերություններ չէր հաստատում Իսրայելի հետ, պնդելով, թե այդ քայլին կգնա միայն Պաղեստինի հետ հակամարտությունները կարգավորելուց հետո։ Չգրված այդ համաձայնությունն առաջինը խախտել էր Եգիպտոսը 1979-ին, հետո Հորդանանը 1994-ին։ Բահրեինու Էմիրությունները նրանց միացան ավելի քան 100 դար հետո Իրանի հետ դիմակայության պատճառով։ Փաստացի Սպիտակ տան օվալաձև սենյակում երեք հավաքված առաջնորդներին ռազմավարական միևնույն շահն էր միավորում, բոլորն էլ համակարծիք են, որ Թեհրանը ապակայունացրել է իրավիճակը մերձավոր արևելքում։ Համաձայնություն կնքելով Իսրայելի հետ, Էմիրություններն ու Բահրեինը միաժամանակ պնդում են, չեն դավաճանել ու չեն մոռացել նրա հետ հակամարտող Պաղեստինի մասին։ Հակառակը պահանջել են, որ համաձայնագրի դիմաց Իսրայելը հրաժարվի Հորդանանի արևմտյան ափի զգալի հատվածը բռնակցելու ծրագրից, որը մտադիր էր կյանքի կոչել արդեն այս տարի։ Ի դեպ, պատմական այդ փաստաթղթերի մանրամասներն ու դրույթները դեռ չեն հրապարակվել։ Այդուամենայնիվ, ակնկալվում է, որ առաջիկայում դրանց հիման վրա երեք երկրները դեսպանատներ կբացեն միմյանց տարածքներում։